Ապօրինի հարստացման վերաբերյալ ուսումնասիրություն մեծ արեցինք, ամբողջ այդ փորձը, ինչ կար բոլոր երկրների, հաջողված ձախողված փորձ, մյուս խնդիրների վերաբերյալ կառավարության հետ արդյունաբերական նախարարության ներկայացրեցինք, հանձնարարվեց օրենքը մշակել, մասնակցեցինք նախարարության հետ օրենքի մշակմանը, այդ փաթեթը ստեղծեցինք, ու հետո կառավարությունն է զգաց, որ դրանից օգուտ է, որովհետև երբ որ ապօրինի հարստացման քայականությունը այդ օրենսդրական փաթեթը ընդունվեց ազգային ժողովում, մի հոգի դեմ չկար, նույնիսկ այդ ընդդիմադիր պատգամավորները բոլորը կողմ էին քվեարկել, որ ինձ հարցրեցին, ես ինչու այսպես, ասի, որովհետև հասարակական սպասելիք կար, այսինքն հասարակության սպասելիքները մենք փորձել ենք այդ փաթեթի մեջ ներկայացնել, որովհետև Հայաստանում շատ են խոսում, չէ, ապօրինի հարստացած պաշտոնյաների, դղյակների և այլնի, մենք ասացինք, որ պետք է արդեն սպիտակ գիծը գծել։ 40-ի ավելի երկրի մեջ ներկայություն, 70 քաղաքի ավելի, մենք շատ մեծ է մեր ծածկը, Շիդավի շատ-շատ տարբեր երկիրներու և քաղաքներու մեջ ներկայություններ ունինք, մարդիկ ունինք, որտեղ հետաքրքրված են, ուզեն ավելի օգնել, և պիտի փորձենք մեր հույսն է, որ իրենց այս ծրագրի միջոցով առիթը պիտի տանք ավելի լայն ձևով, ավելի սեղմ ձևով կապվելու Հայաստանի civil society-ին։